Հարգելի բարեկամ, Լավրովն է հանձնել Շուշին, տարածեք։ Մոսկվայից Երևանին կամավոր բացեք թուրքական միջանցքը։ Երևանում կայացած մամուլի ասուլիսում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովը, մեկնաբանելով Զանգեզուրի միջանցքը, ուժով բացելու Ալիևի սպառնալիքները, ասել է. Ինչ վերաբերում է Երակողմ համատեղ գործողություններին, փող վարչապետերի մակարդակով, այդ մեխանիզմը ստեղծվել է Ռուսաստանի, Հայաստանի ու Ադրբեջանի նախագահների որոշմամբ հունվարի 11-ին Մոսկվայում կայացած հանդիպման արդյունքում։ Եվ այդ մեխանիզմը ենթադրում է համաձայնություններ, որոնք կարող են լինել բացառապես կամավոր, հիմնված փոխշահավետ հիմքի վրա, և այն ոչ մի դեպքում չի ենթադրում այլ բան, քան դիվանագիտական համաձայնություններ և լուծումներ, որոնք թույլ կտան լիովին ապաշրջափակել տնտեսական կապերը։ Ցանկացած հարց, որ կարող է հակառակ լինել երեք ղեկավարների ձեռք բերած համաձայնությանը, իհարկե չի կարող ընդունվել որպես այլընտրանք այն ամենի, ինչի շուրջ համաձայնությունը եղել։ Պարզ է, որ Ռուսաստանը ստիպում է Երևանին կամավոր բացել թուրքական միջանցքը։ Այդ նպատակով կիրառվում են բոլոր մեթոդները, ռազմագերիներից մինչև Ալիևի սպառնալիքներ։ Միաժամանակ նկատելի է, որ միջանցքի հարցը Մոսկվան օգտագործում է Հայաստանի դեմ քաղաքական հնարավոր նախաձեռնությունները կանխելու համար։ Լավրովի հայտարարությունը դրա վկայությունն է։ Միևնույն ժամանակ Ռուսաստանը բախվում է մեծ խնդիրների։ Եթե նա պաշտպանի Հայաստանը Ալիևի սպառնալիքներից, ապա Երևանը դժվար թե համաձայնվի կամավոր բացել միջանցքը։ Իսկ եթե չպաշտպանի, ապա վերջնականապես կկորցնի Հայաստանը և տարածաշրջանը։ Մոսկվան առաջարկում է միջին տարբերակ՝ հանձնել իրեն միջանցքի վերահսկողությունը, ինչը նույնպես Հայաստանի ինքնիշխանության կորուստ է։ Չարաբաստիկ Երակողմ հայտարարության 9-րդ կետը սահմանում է հետևյալը. Տարածաշրջանում ապաշրջափակվում են բոլոր տնտեսական և տրանսպորտային կապերը։ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորում է տրանսպորտային կապերի անվտանգությունը Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների և Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև երկու ուղություններով՝ քաղաքացիների, տրանսպորտային միջոցների և ապրանքների անխոչընդոտ տեղաշարժը կազմակերպելու համար։ Տրանսպորտային կապերի վերահսկողությունը իրականացնում են Ռուսաստանի Դաշնության ԱԴՑ սահմանապահ ծառայության մարմինները։ Կողմերի համաձայնությամբ կապահովի Նախիջևանի ինքնավար հանրապետությունը Ադրբեջանի արևմտյան շրջանների հետ կապող նոր տրանսպորտային հաղորդակցությունների կառուցումը։ Երևանը պաշտոնապես հայտարարում է, որ ցանկացած հաղորդակցություն պետք է լինի բացառապես Հայաստանի իրավասության տակ։ Կոմերսանտ թերթը գրում է, որ Ադրբեջանը ռազմագերիներին ազատ արձակելու համար պահանջներ է ներկայացնում։ Որպես կանոն, դրանք վերաբերվում են տարածքային հարցերին։ Այսպես, ադրբեջանական կողմը բարձրացրել է Շուշի կարմիր շուկա ճանապարհը իր վերահսկողության տակ փոխանցելու հարցը։ Այժմ այդ ճանապարհը վերահսկվում է ռուս խաղապահների և հայ զինվորականների կողմից։ Բաքուն նաև բարձրացրել է ռազմագերիներին վերադարձնելու դիմաց Ղարաբաղի, Ղազախի շրջանի մի շարք գյուղերը իրեն փոխանցելու հարցը։ Այնուամենայնիվ, հարցերից և ոչ մեկը դեռ լուծում չի ստացել։ Չնայած պարոն Լավրովը նշել է, որ տարածաշրջանում տրանսպորտային և տնտեսական կապերի ապաշրջափակման հետ կապված խնդիրները հաջողությամբ իրականացվում են, գործը դեռ չի հասել հստակ նախագծերի, գրում է թերթը։ Ինչ կլինի, եթե Հայաստանը չհամաձայնի միջանցքը կամավոր բացել։ Արդյոք դա կանեն ռուս զինվորականները, որոնց արդեն թույլատրվել է հենակետեր տեղադրել Հայաստանի Սյունիքի մարզում։ Ռուսաստանը թանկ է վճարելու Շուշիի ու մնացյալի համար։ Հայկական ախտանակները առջևում են։ Արցախի մարտուն ու բնակիչները առաջին ախտանակը տարան Մոսկվայի ու Բաքվի ներկայում սանձազերծած հոգեբանական պատերազմում, պահելով Նժդեհի արձանը։ Արցախի մեկ այլ հատվածում Աղավնոյում գյուղապետ Անդրանիկը իր ժողովրդով հերոսաբար պաշտպանում է գյուղը և հայկական իրավունքը, տեղի չտալով ռազմական, հոգեբանական և այլ տիպի սպառնալիքներին։ «Սա հայի հող է, հայի իրավունքն է, դուք ով եք», ասում է Անդրանիկը։ Շատերին այս դրվագները թվում են փոքր մի բան, բայց խնդիրը մի քանի շերտ ունի. սեփական որոշում, ժողովրդական նախաձեռնություն համախմբում որոշումը իրագործելու համար,
արժանապատվություն, սեփական իրավունքների գիտակցում և պաշտպանություն, որակներ, որոնք քաղաքական ազգի զարգացմանն ու հաղթանակի հիմքերն են, որակներ, որոնցից 30 տարի զուրկ են եղել իրար հաջորդող վարչակարգերը, որոնք 30 տարի չեն ձևակերպել ազգային օրակարգ և հայկական հաղթանակի իրավունքները, որոնք ներկայում զազրելի բազարների մեջ են, ով ինչքան էր պատրաստ տալ թեմայով։ Դա ի վերջո պետք է հանգեցներ այս արդյունքին, և սա անտեսելը կամ քաղաքական անհամարժեքության կամ սեփական կաշին փրկելու նշան է։ Արցախում Մոսկվայի պրոքսի պատերազմին հայկական պարտության և Շուշի հադրութի դիմաց ռուսական զորքի տեղակայման փուլին հաջորդել է հոգեբանական պատերազմը հայության դեմ։ Արցախի կարգավիճակի մերժումը, ցեղասպանության ժխտումը, հայկական ինքնության հիմնասյուների, լեզվի, եկեղեցու և հիշողության ոչնչացումը այդ պատերազմի տարերն են։ Հոգեբանական պատերազմը որոշ առումներով ավելին է, քան դրա տակ փուլը։ Ասված է. «Վախեցեք նրանցից, ովքեր մարմինն են սպանում»։ Բայց առավել վախեցեք նրանցից, ովքեր հոգին են սպանում։ Ռուսաստանը իր Աբշերոնյան մանկլավիկի միջոցով հենց դա է անում ներկայում, որի նպատակը հայ ժողովրդին ինքնավստահությունից, դիմադրողականությունից, ինքնիշխանությունից, արժանապատվությունից և սեփական իրավունքների պաշտպանությունից զրկելն է։ Այս ֆոնին Մարտունին ու Աղավնոն հաղթանակի հիասքանչ ու միաժամանակ պարտավորեցնող օրինակներ են։ Հայ ժողովուրդը ունի այդ որակները և իր ընտրությունը պետք է կատարի այդ հիմքով։ Ներկա նախկին նողկալի բանավեճի գրողները պետք է ամբողջությամբ մերժվեն, որպես ռուս-թուրքական ագրեսիայի ուղեկիցներ և սպասարկուներ։ Առաջին և երկրորդ արցախյան պատերազմներում 12,000 նահատակների, երկրորդ աշխարհամարտում 330,000 նահատակների հիշատակը դա է պահանջում։ Ռուսաստանը թանկ է վճարելու Շուշիի և մնացյալ ամեն ինչի համար։ Հայաստանի դեմ աննախադեպ արշավը կայսրության հոգևարքի նշաններ են։ Մեռնող կայսրությանը հայերը տալու բան չունեն։ Մեր հաղթանակները առջևում են։ Ինչպես հայտնում է Կոմերսանտ, Պարբերականը Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի Երևան այցի միակ հաջողությունը կարելի է համարել կենսաբանական անվտանգության ապահովման հարցերով հուշագրի ստորագրումը։ Փաստաթուղթը թույլ կտա Ռուսաստանի պաշտպանության նախարարության մասնագետներին այցելել Հայաստանում Պենտագոնի փողերով աշխատող կենսա լաբորատորիաներ։ Ռուսաստանը պարբերաբար մտահոգություն է հայտնել Ռուսաստանի Դաշնության մոտ ռազմական կենսաբանական ակտիվության կապակցությամբ, գրել է թերթը։ Հայաստանի հետ այս թեման քննարկվում է 2018 թվականից, և Լավրովի այցի ժամանակ ստորագրվել է փաստաթուղթը։ Հայաստանում ամերիկյան ֆինանսավորմամբ կառուցված լաբորատորիաների հարցում Ռուսաստանը կարոշչական մեծ աղմուկ է բարձրացրել, թեև նման լաբորատորիաներ են գործում ԱՊՀ բազմաթիվ երկրներում։ Ռուսները կարծում են, թե ԱՄՆ-ն այդպիսով կառուցում է ցանց կենսաբանական զենք ստեղծելու նպատակով։ Հայաստանը բազմիցս հերքել է այդ տեղեկությունները և պատրաստակամություն հայտնել մուտքի թույլտվություն տալ ռուս մասնագետներին։ Գենային կենսաբանական թեման մեծ հաղթանակի մոլագարության հետ դարձել է Վլադիմիր Պուտինի հոբբին։ Արհեստական բանականությունը և գենետիկան բժշկությունում հրամայական են հռչակվել։ Դրանով զբաղվում է անձամբ Պուտինի դուստրը անփոխարինելի Սեչինի ֆինանսավորմամբ։ Ըստ ինսայդերական տեղեկությունների, Պուտինը ծանր հիվանդ է ու մտադիր է ապրել շատ երկար։ 2019 թվականի գարնանը Ռուսաստանը սկսեց գենետիկ տեխնոլոգիաների զարգացման ծրագրի իրագործումը։ Դրա համար 3 գենոմային կենտրոն բացվեց։ Մոտակա տարիներին ընդհանուր ծախսերը կարող են հասնել 230 միլիարդ ռուբլու, պարզել են ռուսական լրատվամիջոցները։ Նախագծերի մասնակիցներին հաջողվում է իշխանություններին վաճառել գենետիկ զենքի և ռուսների գենետիկ տվյալներին արտաքին հասանելիության սպառնալիքներով, գրում է Մեդուզը։ Կենսաբանները կարծում են, որ գենետիկ զենքի ստեղծումը, օրինակ վիրուս ստեղծված կոնկրետ ազգության համար, սկզբունքորեն անհնար է, բայց դրան հավատում է Միխայել Կովալչուկը, Կուրչատովի ինստիտուտի նախագահը և Ռոսիա բանկի բաժնետեր Յուրի Կովալչուկի եղբայրը, Պուտինի կլանի անդամը, պնդում է Մեդուզը։ 2018 թվականին Պուտինը խնդիր է դրել զարգացնել ռուսական գենետիկան, գենային ինժեներիայի ներուժը համեմատելով նոր միջուկային զենքի հետ։ Այդ ոլորտում
ոչ պաշտոնական համակարգողը դարձավ Պուտինի ենթադրյալ դուստրը, էնդոկրինոլոգ Մարիա Վորոնցովան։ Այսօր աշխարհում տեխնոլոգիական փոփոխություններ արագությունը բազմակի աճում է, և մենք պետք է սեփական տեխնոլոգիաներ ու չափանիշներ ստեղծենք այն ուղություններով, որոնք կանխորոշելու են ապագան։ Խոսքը առաջին հերթին արհեստական բանականության, գենետիկայի նոր նյութերի, էներգիայի աղբյուրների, թվային տեխնոլոգիաների մասին է։ Վստահ եմ, մենք կարող ենք այստեղ էլ նույնպիսի հաջողության հասնել, ինչպես պաշտպանական ոլորտում, հայտարարել էր Պուտինը։ Ինչպես պատվաստանյութի պարագայում, երբ վարկաբեկիչ լայն արշավ ու քայլեր են ձեռնարկվում այլ երկրներում ստեղծված պատվաստանյութերի դեմ, Ռուսաստանը թերևս մտադիր է այդ ոլորտները զարգացնել նույն հիբրիդային մեթոդներով, այդ թվում հարևան երկրների դեմ։ Միայն կռահել կարելի է, թե ինչի շնորհիվ է Լավրովը Հայաստանում հասել միակ հաջողությանը՝ լաբորատորիաների վերաբերյալ փաստաթուղթ ստորագրելուն։ Հայ գերիների հարցը չեն խորշում կլանի քմահաճույքների համար օգտագործելուց։